Բարև ձեզ, Արարատ News AM-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն են, տաղավարում Նանե Արզումանյանն է։ Զորամասի կացարանում բռնկված հրդեհից 15 զինծառայող է մահացել։ Նախնական տվյալներով պաշտպանության նախարարության այն Զորամասի ինժեներասակրավորային վաշտի կացարանում բռնկված հրդեհի հետևանքով զոհվել է 15 զինծառայող, 3 զինծառայողի վիճակը գնահատվում է ծանր։ Այսօր կառավարության նիստի ժամանակ պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը հայտարարել է, որ օգտագործվել է արգելված միջոց. Ավտոբենզին օգտագործվել է արգելված միջոց ավտոբենզին, ինչի հետևանքով հրդեհը հնարավոր չի եղել հետագայում մարել։ Այս մասին կառավարության նիստի ժամանակ անդրադառնալով պաշտպանության նախարարության այն Զորամասի կացարանում 15 զինվորի կյանք խլած բռնկված հրդեհին, ասաց պաշտպանության նախարարը։ Արգիշտի Քյարամյանը հաստատեց եւ ասաց, որ հարուցվել է քրեական գործ քրեական օրենսգրքի 532-րդ հոդվածի 4-րդ մասով, այն է շրջապատի համար վտանգ ներկայացնող նյութերի հետ վարվելու կանոնների խախտում, որն անզգուշ ցամ առաջացրել է 2 եւ ավելի անձանց մահ։ Նիկոլ Փաշինյանը խիստ պատիժ է խոստացել հրդեհի պատասխանատուների նկատմամբ։ Վարչապետի խոսքով հրամանի պրիմիտիվ պահպանումը թույլ կտար չունենալ Գեղարքունիքի Զորամասում տեղի ունեցած դեպքը, բայց ինչ ենք պարզում, պարզում ենք, որ ոչ միայն բենզին է օգտագործվել, այլև փորձ է արվել վառարանն օգտագործելու համար 5 լիտրանոց տարան լցնել վառարանի մեջ։ Բնականաբար, երբ որ արդեն բաց կրակ է եղել, այրվել է ոչ միայն վառարանը, այլև բենզինը։ Հրդեհն անցել է վառարանը անը վառել փորձող սպային, որից հետո նախնական տվյալներով 5 լիտրանոց բենզինը շպրտվել է Զորամասի կացարանի ուղությամբ։ Ենթադրում ենք ոչ դիտավորյալ։ Հույս ունեմ, գլխավոր դատախազությունը քնչական կոմիտեն ի հայտ կբերեն բոլոր հանգամանքները, նշել է վարչապետը։ Կառավարության նիստում Փաշինյանն ասաց, որ այդ հարցում զիջումներ չեն լինելու։ Պաշտպանության նախարարը ներկայացրել է Զորամասի հրդեհի հետևանքով պաշտոնան կառվածներին։ Պարոն վարչապետ, զեկուցում է, որ զբաղեցրած պաշտոններից ազատվել են նաև 2-րդ բանակային կորպուսի շտաբի պետ, կորպուսի հրամանատարի տեղակալ, թիկունքի պետ, կորպուսի հրամանատարի տեղակալ, թիկունքի և կշծ գծով տեղակալ, կորպուսի հրամանատարի… Պետք կներեք, այսինքն դուք տենց 3 պաշտոնյաներ նշեցիք… Նույն պաշտոնի մասին, պաշտոնը այդպես է, ես կարամ կրճատ նշել… Պետքան երկար է, հա, պաշտոնը… Այո, պարոն վարչապետ, ավելի հակիրճ նշեմ, շտաբի պետ, կորպուսի հրամանատարի տեղակալ, թիկունքի պետ, կորպուսի հրամանատարի տեղակալ, կորպուսի հրամանատարի տեղակալ մարտական հերթապահության գծով, այնուհետև այն Զորամասի շտաբի պետ, հրամանատարի տեղակալ, այն Զորամասի հրամանատարի տեղակալ թիկունքի գծով, այն Զորամասի ինժեներական ծառայության պետ, այն Զորամասի ինժեներասակրավորային վաշտի հրամանատար և զինված ուժերի թիկունքի վարչության հրդեհային անվտանգության ծառայության պետ։ Ես ճիշտ եմ հասկանում, որ այդ բոլոր պաշտոնյաները գլխավոր շտաբի պետի հիշատակված հրամանը իրականացնելու այս կաման չապով պատասխանատվություն են ունեցել։ Պարոն վարչապետ, իրենց զբաղեցրած պաշտոնները, այո, ինչ-որ կերպ առնչվում են խնդրին և բնականաբար մինչև ավելի մանրամասն քրեա իրավական գնահատական կտրվի խնդրին, իրենց հետագա պաշտոնավարումը նպատակահարմար չէ։ Ուժային կառույցներում խստագույնս պետք է պահպանվեն անվտանգության կանոնները, հայտարարել է Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը։ Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը ցավակցել է Գեղարքունիքի մարզի Զորամասերից մեկում տեղի ունեցած ողբերգական հրդեհի կապակցությամբ։ Սիրելի հայրենակիցներ, սրտի մեծ ցավով տեղեկացա պաշտպանության նախարարության այն Զորամասում տեղի ունեցած ողբերգական հրդեհի մասին, որի զոհ են դարձել 15 զինծառայող, կան վիրավորներ։ Ցավակցություններս եմ հղում և վշտակցում մահացած զինծառայողների ծնողներին և հարազատներին։ Վիրավորներին մաղթում եմ շուտափույթ ապաքինում։ Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացու կյանքն ու առողջությունն անգին է, և ուժային կառույցներում ու քաղաքացիական ենթակառուցվածքներում անվիճարկելիորեն և խստագույնս պետք է պահպանվեն անվտանգության բոլոր կանոններն, այսօրինակ պատահարներն ի սպառ բացառելու համար։ Մեկ անգամ ևս խորին ցավակցություններս եմ հայտնում մահացածների հարազատներին և կիսում ծանր կորստյան վիշտը։ Գարեգին Պողոսյանը նշանակվել է 3-րդ բանակային կորպուսի հրամանատար։ Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը հրամանագիր է ստորագրել Գարեգին Պողոսյանին 3-րդ բանակային կորպուսի հրամանատար նշանակելու մասին։ Երասխի դիրքում հակառակորդի կրակոցից վիրավորում ստացած զինծառայողի կյանքը հաջողվել է փրկել։ Երասխի մարտական դիրքում հակառակորդի կրակոցից վիրավորում ստացած զինծառայողին Արարատի բժշկական կենտրոնում վիրահատել են։ Արարատի բժշկական կենտրոնի տնօրեն Արայիկ Սարդարյանը հայտնեց, որ պայմանագրային զինծառայողը տեղափոխվել է Երևան և կյանքը
եւ ոտքը հաջողվեց փրկել։ Հոսպիտալի բժիշկները ժամանակին հասան, իրենք վիրահատեցին, իրենք էլ տարան Մուրացանի զինվորական հոսպիտալ։ Սարդարյանն ասաց, որ վնասվել էին զինծառայողի ոտքի աճուկային շրջանի անոթները։ Ավելի վաղ պաշտպանության նախարարությունը հաղորդել էր, որ այսօր ժամը 10:50-ի սահմաններում Երասխի մարտական դիրքում հակառակորդի կրակոցից հրազենային վիրավորում է ստացել Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության Էն Զորամասի զինծառայող Եշն։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ եւ ուղեկցությամբ Արցախից երկու հիվանդ է տեղափոխվել Հայաստան։ Այսօր Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ եւ ուղեկցությամբ տեղափոխվել են Հայաստանի Հանրապետության տարբեր մասնագիտացված բժշկական կենտրոններ երկու հիվանդ։ Մինչ այսօր Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ եւ ուղեկցությամբ Արցախից Հայաստան են տեղափոխվել ընդհանուր 36 հիվանդ։ Արարատ News AM-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն էին, տաղավարում աշխատեց Նանե Արզումանյանը։ Խաղություն մեր երկրին։